Աստվածապաշտությունը գոհունակության հետ միասին մեծ շահ է, որովհետև ոչինչ չենք բերել այս աշխարհ եւ ոչինչ էլ չենք կարող տանել։ Ուտելիք եւ հագուստ ունենք, դրանցով բավարարվենք։ Իսկ ովքեր ուզում են հարստանալ փորձության, որոգայթի եւ բազում անմիտ վնասակար ցանկությունների մեջ են ընկնում, որոնք մարդկանց ընկղմում են կործանումի եւ կորստեան մեջ, որովհետեւ արծաթասիրությունը բոլոր չարիքների արմատն է, որին ձգտելով ոմանք հավատից մոլորվեցին ու իրենք իրենց բազում ցավեր պատճառեցին։ Բայց դու, ով մարդ Աստծո, փախիր դրանցից եւ հետեւիր արդարությանը, աստվածապաշտությանը, հավատին, սիրուն, համբերությանը, հեզությանը։ Ամեն։